Միան սիվիլներ, նախ իմ գործընկերներից ներողություն եմ խնդրում, որ ժամանակը չարաշահում, պարոն Փաշինյան, բայց դուք ընդհանուր դահլիճին հարց ուղեցիք, ով է բնակարան առել, ու ես էլ մեկն եմ, ով առել է այս տարվա փետրվարին, ու ես իմ օրինակով փորձեցի նոր համեմատություն անել, հետքը գրել է, որ պարոն Պապիկյանը բնակարանը առել է նախորդ տարվա հուլիսին $1019, ես թեև այս տարի եմ առել, բայց նույն կառուցապատողը այլ թաղամաս ունի Բագրևանդում, այդտեղ եմ ես առել, և ես նայեցի իրենց մոտ, նախորդ տարվա օգոստոսին իրենք քառակուսի մետրը վաճառում էին $1000, այսինքն Բագրևանդի և կենտրոնի տարբերությունը $19 է գալիս, բայց այստեղ մի ուրիշ ներփություն կա, որ հետքը հետևողական փորձել է պարզել, թե արդյոք բնականը նախապես ամրագրված է և կարող էր էժան գնով լիներ, օրինակ ես կարող էի անցած տարի ավելի էժան առնել իմ բնականը, քան հիմա։ Եվ այս մասով կարծում ճիշտ կլինի, որ պաշտոնյաները ավելի թափանցիկ լինեն, որտեղ այդպես էլ հետքին չեն պարզաբանում, թե երբ է համարագրվել բնակարանը և այլն։ Եվ բացի այդ, դուք այս հարցին պատասխանելիս խոսեցի ԳԿՄ-հարկի տեսանկյունից, բայց ԳԿՄ-հարկը գործում է մինչև 55 միլիոն դրամ բնակարանների ձեռքբերման դեպքում, պարոն Պապիկյանը ցավոք այս շարքում չի հայտնվի, որովհետև 69 միլիոն դրամով է ձեռքբերը ըստ հետքի հրապարակման։ Հիմա անցնեմ իմ բուն հարցին։ Լրատվամիջոցներում հրապարակումներ եղան, որ ձեր և Արցախի նախագահ Արայք Հարությունյանի միջև կան տարաձայնություններ տարբեր քաղաքական թեմաներով, այդ թվում Հայաստանի և Ռուսաստանի ներգրավվածության, ինչպես նաև ռուս քաղաքապահների վերաբերյալ։ Արցախի նախագահի մամուլի քարտուղարը այսպես ասեց հաստատեց բանավեճի առկայությունը, ինձ հետաքրքրում է, թե ինչ բանավեճ կա, ինչ տարաձայնություններ կան։ Առաջին բնակարանի հետ կապված հարցի վերաբերյալ էլի ասում եմ, եկեք հայտարագիրը կհրապարակվի, եկամուտները կտեսնենք, ծախսերը կտեսնենք, գների մասին ես առաջարկություն արեցի, ասում եք 400,000-ը, դուք էլ միացեք պրոյեկտին, 400,000-ը, ես ինք առելա 140,000-ով, դուք 300,000-ով առեք, շուկայում 400,000-ով վաճառեք, բոլորը կտեսնեմ, որ դուք ճիշտ եք։ Այդքան գումար ցավոք չունենք։ Բանկի հետ խոսեք, այդ գործարքի համար չի տալիս։ ԵԿՄ-ը հարկե չի գործում փաստորեն։ Բանը այլ կազմակերպություն, ԵԿՄ-ը հարկե չի գործում։ Չէ, որովհետև մինչև 55 միլիոն։ Չէ, բայց եթե 300,000-ով առնեք, 400,000-ով վաճառեք, դուք $100,000 մաքուր շահույթ եք ունենում։ Մաքուր շահույթ։ Ես իմիջառուց ես գործարքը նորություն չի, ես երբ որ ընդհատակում էի, մի նախկին օլիգարխ և պատգամավոր կար, ասել էր, որ չգիտեմ, բանը, ոնց է անդիմադիրը, այսքան չգիտեմ ինչ գույք ունի և այլն և այլը, ես հրապարակային առաջարկություն է, ասել էր 200,000-ի բան ունի, գույք ունի, ինքը և իր ընտանիքը, առաջարկություն է արել, ասել էի հրապարակային ընդհատակից, ասել էի, որ բացի հայրական տնից, որը տենց թանկ չի, բայց հայրական տուն է, չենք կարող բան անել, մնացած ես իմ ընտանիքի անդամները, եղբայր և այլն, ինչ ունեն, ամբողջը, առանց ավտոներով և այլն, ինչ ունեն, թվերը չեմ հիշում, առաջարկել է, որ կարծեմ ասել է 150,000, թե 100,000, հենց իր ասած գնով, ասել է առ, ծախում ենք, այդքանով առ, ես հիմա ոչ թե բան եմ անում, ձեր ասածը սենց հակադարձում եմ, այլ ասում եմ մեկ էքսպերիմենտ անենք, տեսնենք տենց է, թե տենց չի, և դա կարծում եմ, լավ ներդրումը միշտ էլ ներդրող գտնում է, եթե դուք էդ $100,000 շահույթից կեսը տակ պոտենցիալ ներդրողին, ենթադրում եմ համաձայնվի, կամ լրիվ տվեք, հանուն սկզբունքի, հանուն լրագրողական ճշմարտության, արեք այդ բանը, գնացեք 300,000-ով ձեռք բերեք, 400,000-ով վաճառեք, և այդ ամբողջ պրոցեսը լուսաբանեք, մենք եկը տեսնենք, որ ճիշտ եք ասում։ Արցախի նախագահի հետ մենք ամենօրյա շփումների մեջ ենք, ամենօրյա, նու գործնականում կարող է մի օր լինի, որ չխոսենք հեռախոսով, ընդ որում հիմնականում ես եմ նախաձեռնողը, ես զանգում եմ, ինչ կա, ինչ չկա, խանութներում ինչ կա, այստեղ ինչ կա, այնտեղ ինչ կա, ընդհանուր իրավիճակը ոնց է։
Կան արդյոք ինչ որ հարցեր ռուս խաղապահների վերաբերյալ? Ռուս խաղապահների Հայաստանի Ռուսաստանի ներգրավված այս դեպքն է, որ երաշխավորված ոչ մի տարբերություն չունենք տեսակետների, բացարձակապես ոչ մի։ Իսկ մնացած հարցերով կան արդյոք տարբեր տեսակետներ? Իհարկե կան տարբեր տեսակետներ, բանի բերումով, որ ինքը Լեռնային Ղարաբաղի նախագահն է, ես էլ Հայաստանի վարչապետն եմ։ Ես ասեմ, իսկ ի՞նչն է այդտեղ վախենալու։ Կա բանավեճ, կա խոսակցություն, կա քննարկում, եւ ես հարգում եմ Լեռնային Ղարաբաղի նախագահի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի եւ կառավարության բոլոր քաղաքացիական հասարակության փորձ բոլորի կարծիքը եւ ինձ իրավունք են վերապահում նաեւ դիտարկումներ անել կարծիքների վերաբերյալ։ Այսինքն մի հարց, որը կա արդյոք քննարկում բանավեճ, այո կա, այդ բանավեճը ազդում է արդյոք մեր անձնական եւ աշխատանքային հարաբերությունների վրա? Եթե ազդում է, միայն դրական, որովհետեւ անկեղծության, բացության, փոխադարձ հարգանքի մթնոլորտը